Բարի երեկո, 2015 թվական դեկտեմբերի կես, տարին մոտենում է ավարտին, սա այն օրերն են, երբ մի կողմից սահմանադրական բարեփոխումների հանրաքվեն արդեն կայացել է, իսկ նախատոնական օրերը դեռ չեն մոտեցել, և մենք շարունակում ենք խոսել սահմանադրական բարեփոխումների կամ փոփոխությունների հանրաքվեի մասին. Մի կողմից ԱՅՈ-ի կողմնակիցները նշում են, շարունակում են տոնել հաղթանակը, մյուս կողմից ոչի կողմնակիցները շարունակում են պայքարել կամ գոնե հայտարարում են պայքարը շարունակելու անհրաժեշտության մասին։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ես այսօր զրուցելու եմ Նոր Հայաստան Հանրային Փրկության Ճակատի քաղաքական խորհրդի անդամ Գարեգին Չուկասազյանի հետ, բարի երեկո, պարոն Չուկասազյան։ Սահմանադրական փոփոխությունների հանրաքվեի մասին սկսած որոշումից մինչև վերջնական արդյունքների հայտարարելը, ձեր դիրքորոշումները, կարծիքները, ընդհանրապես ոչի ճակատի կարծիքը, պարզ է, հասկանալի է, բազմաթիվ անգամ ասվել է։ Ես անկեղծորեն չգիտեմ հիմա նորից արժե այդ գնահատականներին անդրադառնալ, եթե դուք ինչ-որ նոր բան ունեք ասելու, համեցեք, եթե ոչ, ես շարունակեմ, ավելի շատ հակված եմ խոսել համապետական, ընտրական գործընթացների ժամանակ ընդդիմության գործելավոճի մասին։ Իհարկե դուք եք ինձ հրավիրել, այնպես որ բոլոր այն հարցերը կտակ, որը կտակ, ես դրանց կպատասխանեմ։ Ես հատուկ չեմ եկել այստեղ ինչ-որ հայտարարություններ անելու։ Շատ լավ։ Արդյոք ընտրական գործընթացի ընթացքում և դրանից հետո ոչի ճակատի որդեգրած գործելավոճը ի սկզբանե արդեն չէր ենթադրում նոր պարտություն և նոր հիասթափություն։ Ինչ նկատի ունեմ? Նկատի ունեմ այն, որ ամեն անգամ համապետական ընտրությունների ժամանակ ընդդիմությունը կոչ է անում հասարակությանը, իր կողմնակիցներին մասնակցել, գնալ, քվեարկել և հույսով, որ հաղթելու ենք, ժողովուրդ հաղթելու ենք։ Հետո կատարվում է այն, ինչ կատարվում է սովորաբար, և հաջորդ կոչը լինում է ժողովուրդ, եկեք հրապարակ, որպեսզի արտահայտենք մեր դժգոհությունը, մեր անհամաձայնությունը։ Ժողովուրդը լսում, գալիս է հրապարակ, արտահայտում ենք մեր դժգոհությունը, մեր հիասթափությունը, և ինչ, դրանից հետո լավ, ժողովուրդ, դուք գնացեք, մենք կշարունակենք պայքարը, սահմանադրական դատարանը դիմեք եւ այլն եւ այլն։ Այս գործելավաճ արդյոք արդեն չի սպառել իրեն, և արդյոք նման գործելավաճ ընտրելով արդեն ի սկզբանե հայտնի չէր, թե ինչ է լինելու։ Նախ ձեր հարցադրումը ենթադրում է, որ դուք արձանագրում եք պարտություն։ Սկսենք նրանից, որ հանրաքվեի գործընթացը չի ավարտված դեռևս, այսինքն ամփոփում է արել ընդամենը ընտրական կենտրոնական ընտրական հանձնաժողովը, կեղծիքները ամրագրել է, վավերացրել է կեղծիքներով անցկացված հանրաքվեն, բայց ոչ միջազգային հանրությունը, ոչ էլ Հայաստանի հանրությունը իրենց վերջնական գնահատականները դեռևս չեն տվել այս գործընթացին։ Այնպես որ չեն տվել, որտեվ ընտրական պրոցեսը, քվեարկության պրոցեսը ավարտվել է, բայց հետ ընտրական, հետ քվեարկության պրոցեսները շարունակվում են դեռևս։ Ուրեմն եկեք սպասենք, համբերությամբ զինվենք և առաջ չընկնենք։ Երկրորդ, ասեմ, որ հանրաքվեն առհասարակ գործողության մեջ պիտի, նոր սահմանադրությունը պետք է գործողության մեջ դրվի ընդամենը մյուս տարվա կեսերը։ Եվ այդ կեսերից առաջ դեռևս մի քանի ամիս կա, որտեղ հին սահմանադրությունը գործում է, որը թույլ է տալիս որոշակի քաղաքական գործընթաց շարունակել։ Ինչ հին սահմանադրություն։ Ինչ գործընթացներ նկատի։ Օրինակ, ապարտերտ ընտրությունների պահանջ և անցկացում, այդ թվում նախագահական և խորհրդանական։ Նախ ասեմ ձեզ, որ ամբողջ պրոցեսը այնքան վատ է մտածված, որ եթե ասենք նախագահային ինչ-որ մի բան պատահի առաջիկա ամիսներին, ապա նոր նախագահական ընտրություններ պիտի լինեն, և քանի ուրեմն նոր նախագահ մտավ իր պարտականությունների մեջ, մի քանի տարի հին սահմանադրությունը գործելու է։ Այնպես որ չամփոփենք, որ երկիրը արդեն անցում է կատարել և պարտություն է գրանցվել, ուրեմն այդ խնդիրը դեռևս լուծված չի։ Հիմա գանք նրան, որ իրավիճակը առհասարակ, եթե մենք համեմատում ենք նախորդ քվեարկությունների հետ, այս քվեարկությունը, տեսնենք, թե ինչ տարբերություն կա այս քվեարկության և նախորդ քվեարկությունների։ Լավ, կանտրադառնանք դրան, ինչ տարբերություն կա։ Ես ձեր հարցին էի փորձում պատասխանել։ Կանտրադառնանք անպայման, ինչ տարբերություն կա, հիշենք, կանտրադառնանք։ Պարզապես ես մի փոքր ուզում եմ առարկել այն ձեր դիտարկմանը, թե գործընթացը ավարտված չի։ Եթե հանրաքվեն տեղի է ունեցել, կենտրոնական ընտրական հանձնաժողովը վերջնական արդյունքները հրապարակել է, միջազգային կառույցները իրենց գնահատականները հնչեցրել են, թող որ շատ կոշտ գնահատականները, այդուամենայնիվ ուրիշ էլ ինչ էր պետք, որպեսզի գործընթացը համարվեր ավարտված։ Ես ասում եմ ձեզ, եթե ժողովուրդը չի ընդունում
Եթե միջազգային կառույցները արդեն խոսում են սանկցիաների մասին, որ Հայաստանի ընտրակեղծարարների նկատմամբ պիտի կիրառվի, եւ խոսում են համակարգային կոռուպցիայի գոյության մասին Հայաստանում, չէ՞, այդ համատեքստում են խոսում։ Համակարգային կոռուպցիա, կոռուպցիա բառը առաջացած նշանակում է իշխանության չարաշահում։ Այսինքն Հայաստանում կա մի կենտրոն, որը համակարգում է այս համակարգային կոռուպցիան։ Այդ թվում ընտրակեղծարարության այս մեքենան մի կենտրոնից է կառուցված։ Ուրեմն, եթե այսպես իրավիճակ կա, եւ այդ գնահատականը տրվում է, որ այս ամեն ինչ պիտի վերանայվի, հա, պետք է դրան պատժվեն, նշանակում է գործընթացը ավարտված չի։ Դե, գիտեք, ասում եք, ժողովուրդը չի ընդունում, որտեղ է երևում ժողովրդի չընդունելը։ Ուրեմն, ապա լեգիտիմացումը գործընթացների, դա process է։ Այն, որ ժողովուրդը սոցիոլոգիական անգամ այդ հետազոտությունները, որոնք չարվեցին պետության կողմից, բայց մասնավոր տարբեր կազմակերպությունները արել էին, ցույց էին տալիս, որ 1000 բնակչից 900-ը ոչ են ասում։ Սա այն սոցիոլոգիան է, որը արվեց։ Բացի այդ սոցիոլոգիայից, այն զանգվածային ընտրակեղծարարությունը, որը ոչ թե տասնյակ հատերով, տասնյակներով, հարյուրներով, այլ մի քանի հարյուրներով արդեն գրանցված է, չէ՞, 200, 300, 400 չի, ավել է։ Այդ ամբողջը ցույց է տալիս, որ զանգվածային ընտրակեղծարարություն է կատարվել, չէ՞։ Ընդ որում ես ուզում եմ ընդգծեմ նախորդ քվեարկությունները, որոնք, ասենք, նախագահական ընտրություններ էին կամ խորհրդանական ընտրություն էին, այս կամ այն քաղաքական գործչի կամ այս կամ այն սոցիալական խմբի քաղաքական կամ քաղաքացիական իրավունքներն էին ոտնահարվում։ Այստեղ ամբողջ հանրակրվեն ամբողջ ժողովրդի քաղաքական իրավունքների ոտնահարում էր, այսինքն ինքնորոշման իրավունքի ոտնահարում էր, որը արդեն ոչ միայն տեղական, այլև միջազգային իրավունքի ասպարեզին է վերաբերվում։ Մի պանթատենք Կովազդով կշարունակենք հիմա Կովազդ։ Շարունակենք, պարոն Չուկացյան, կան բողոքներ, թեև կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տվյալներով, ընդհանրապես ոստիկանություն, քնչական մարմիններ եւ այլն հայտարարում են, որ այդ փողոքները այնքան էլ շատ չեն, շատ քիչ տեղամասերում են, վերջնական արդյունքի վրա չեն ազդում։ Մի կողմից այս հայտարարությունները, որ չեն ազդում, մյուս կողմից այն իրադրությունը, իրավիճակը, որ կա ոչի ճակատում, այսինքն հանրային մոբիլիզացիայի պակաս եւ այլն եւ այլն, սրանք արդեն չեն հուշում, որ գործընթացը ավարտվել է։ Ուրեմն, ինչ վերաբերում է հանրային մոբիլիզացիային, մեր երկիրը փոքր երկիր է։ Եթե այս գործընթացի ընթացքում առաջացել է կորիզ, որը կայուն ձևով բողոքում է, եւ այդ կորիզը, չմոռանանք, ընդամենը մայրաքաղաքային կորիզ է, որովհետեւ շրջաններից եկած բողոքը արգելվեց, որ Երևան մտնեն։ Դուք գիտեք շատ լավ, որ տրանսպորտային միջոցները արգելվեցին, որպեսզի այդ նախահանակային օրերին գային, այդ բոլորը գրանցվել է, այդ ամեն ռեպորտաժները գոյություն ունեն, այսինքն մենք շատ լավ գիտակցում ենք, որ Հայաստանում կա շատ գիտակից մի կորիզ բարձր իրավագիտակցություն ունեցող քաղաքացիների, որոնք ոչ թե այս կամ այն սոցիալական հարցի շուրջ են բողոքում, այլ ընդհանուր քաղաքական իրավիճակի համար են բողոքում, եւ այդ կորիզը այսօր ամրագրելով իր փուլային հաղթանակը, որովհետեւ ապա լեգիտիմացումը փուլ առ փուլ է ընթանալու, այո, մենք կարող ենք առաջի էտապում ֆիքսել, որ առաջի անգամ է, որ ընտրություններից հետո այսի երկիմաստ վիճակի առաջացել, այսպես ասած, գնահատականների մեջ եւ սանկցիաների մասին են խոսում։ Սա առաջի անգամ է միջազգային մեջ բոլոր արձագանքները առաջի անգամ են սանկցիոն քաղաքականություն մտցնում Հայաստանի նկատմամբ։ Դե միջազգային այդ գնահատականները միշտ աչքի են ընկնում իրենց դիվանագիտությամբ, եւ մի կողմից այո, կարծես թե այսպես ակնարկներ կան այդ սանկցիաների մասին, մյուս կողմից ողջունում են իշխանությունների հանձնառությունը ազատ թափանցիկ քննություն անցկացնելու բոլոր դեպքերի համար, նույնիսկ եթե քրեական գործեր չեն հարուցում եւ այլն եւ այլն։ Այսինքն այնպես մի իմպերատիվ բաներ չեն, որ ասես, այ միջազգային հանրությունը չի ընդունում կատեգորիայի մասին սակցիոն։ Դե ասում եմ միայն սակցիաների մասին էլ, միայն սակցիաներ չէ։ Էնել ակնարկ, ոչ հստակ ասում է, որ իրենք պատրաստ են այդ սանկցիաները կիրառելու Հայաստանի, եւ քանի որ կոռուպցիայի համատեքստում է գնում, կոռուպցիան դա իշխանության չարաշահում է, ոչ թե կաշառակերություն։ Ուրեմն նախ եւ առաջ այդ իշխանության չարաշահման մասին է խոսքը գնում Հայաստանը։ Լավ, հայտարարությունն արեցին, հետո ի՞նչ։ Հետո այն, որ Հայաստանը ներկայիս այսպես ֆինանսատնտեսական վիճակում իր այսօրվա ռեժիմը իր կայունության պաշարով չեք կարող համատել նախորդ ընտրությունների որևիցե մեկի հետ։ Պարոն Չուկազյան, ներողություն, ես վերջացնեմ, միշտ վերջացնեմ ես։ Ուրեմն շատ հստակ է, որ արհեստականորեն Հայաստանում
դրամ դոլար հարաբերությունը արհեստականորեն պահպանվում էր հանրաքվեի համար։ Շատ արագ մենք տեսնելու ենք ֆինանսական լուրջ ցնցումներ Հայաստանում առաջիկա ամիսներին, դա ակնհայտ է։ Եվ հերթական պորցիան վարկերի, որոնք պետք է Հայաստանը վերցնի, որով ինքը փափուկ բարձ է փորձում դնում սոցիալական ցնցումների առաջ, շատ հստակ է, որ միջազգային կառույցները այլևս այդ նույն վերաբերմունքը չունեն։ Եթե նույնը լիներ, ուրեմն արձագանքն էլ նույնը կլիներ։ Այսինքն սանկցիաները հիմա որ խոսվում է, նշանակում է կոշտացած վերաբերմունք կա։ Այսօրվա ռեժիմի նկատմամբ կոշտացած վերաբերմունք կա միջազգային առումով։ Գիտեք, նման գնահատականներ ես միշտ հիշում եմ, որ հնչել են։ Ամեն անգամ համապետական ընտրություններից հետո ես ընդդիմության այդ ձևակերպումները գրեթե նույն կամ համանման ձևակերպումներ։ Իշխանությունը թույլ է առավել, քան երբևէ։ Իշխանությունը խուճապի մեջ է, իշխանությունը ցայտնոտի մեջ է։ Մենք հաղթել ենք ժողովուրդ, մենք հաղթելու ենք ժողովուրդ, բայց արդյունքում ես տեսնում եմ, որ որևէ բան չի փոխվում եւ այդ հայտարարությունները մնում են ընդամենը դեկլարատիվ հայտարարություն։ Հիմա ի՞նչն է փոխվել, բացի միջազգային հանրության այս կարծիքների դիրքորոշման մի փոքր կոշտությունից, ի՞նչն է փոխվել, որ սովորական քաղաքացին լսի, հավատա, վստահի եւ շարունակի մոբիլիզացվել։ Փորձեմ հիմնավորել իմ տեսանկետը։ Ի՞նչն է փոխվել։ Ուրեմն կարելի ասել վերջի 20-ամյակում առաջի անգամ միջազգային իրավիճակը Հայաստանի շուրջ կտրուկ փոխվել է։ Առաջի անգամ է, որ Իրանը շրջափակումից դուրս է գալիս եւ Հայաստանն էլ ուրեմն շրջափակումից դուրս է գալիս, այսինքն այն կույրաղիքի դերը, որը Հայաստանը հարավային Կովկասում որ մշտապես կատարել է, փոխվում է իրավիճակը։ Ուժեղ հայկական պետականության եւ ուժեղ հայկական գործոնի միջազգային պահանջ է առաջանում, որը երբևիցե չի համընկել մեր ժողովրդի պահանջին։ Մեր ժողովուրդը միշտ բախվել է միջազգային հանրության կոշտ մոտեցման, այսինքն այն խնդիրը, որը չի լուծվել, մասամբ չի լուծվել, որտեղ միջազգային կառույցները ամեն կերպ կարողացել են այսպես լռել այն անցկացնել այն բոլոր ապօրինությունները, որ ընտրությունների ընթացքում եղել են։ Հիմա այլ վիճակ է առաջացել։ Ուժեղ հայկական գործոն այս ռեժիմը հնարավոր չի, որ ինքը իր բնույթով հնարավոր չի, որ ունենա, ինչու, որովհետև ինքը մակաբույծ կառույց է եւ իր գոյությունը հենց պայմանավորված է թուլացումով պետականության, որովհետեւ ինքը այսպես կերեքելով ժողովրդին, մասսայաբար արտահոսք ստեղծելով, որպեսզի այդ դրսի ժողովուրդը փող ուղարկի այստեղ, որպեսզի գոյատևեն իրենք, ստեղծել են մի հատ արատավոր շրջան եւ իրենք այսպես ասած ուժեղանում են նրա հաշվին, որ պետականությունն է թուլանում եւ ժողովուրդն է թողում լքում երկիրը։ Ուրեմն այս ռեժիմի օրոք ուժեղ հայկական պետականություն հնարավոր չի ստեղծվի։ Ժողովուրդը դա ուզում է, բայց միջազգային պայմանները օբյեկտիվորեն դրա դեմ էին։ Հիմա ներկայումս առաջացել է մի նոր իրավիճակ, որտեղ Իրանի շուրջ համաձայնությունները, որոնք կային, ռուս-ամերիկյան, մասամբ այդ համաձայնությունները Հայաստանի վրա են տարածվելու։ Եվ Հայաստանը պիտի ուժեղանա։ Դա միջազգային պահանջարկ է։ Ո՞վ պիտի ուժեղացնի, եթե ոչ նոր իշխանությունը Հայաստանում։ Ուրեմն այստեղ նոր իրավիճակ գոյություն ունի եւ այդ արտահայտությունը, ինչ որ դուք ասացիք, որ ընդհանեն դիվանագիտական արտահայտություն, դա սկիզբն է այն ճնշումների, որ Հայաստանը ունենալու է ներկայ շուտով։ Լավ, Իրանի շուրջ համաձայնությունը, Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումները, միջազգային հանրությունը նույնը չէին։ Հանրաքվեի քարոշչության ընթացքում հանրաքվեի օրը եւ դրանք փոխվեցին հանրաքվեից հետո, այն ժամանակ ինչպես էր, որ քարոշչության ժամանակ լրելան տանում էին, հանրաքվեի օրվա ընթացքում լրելան տանում էին, հիմա պիտի չտանեն։ Բացատրեմ։ Ուրեմն այն ահաբեկչական խմբավորումը, որը հայտնաբերվեց, հա, Հայաստանում, դուք բոլորը ականատեսնենք, թե ինչպես փորձ արվեց կապելու ընդդիմության հետ։ Դա հստակ էր այդ միտումը առաջի օրերին, հետո հանկարծ այդ միտումը անհետացավ, հետո ասացին, որ դա ընդդիմության հետ կապ չունի, չնայած այդ բոլորը կապված էր դեկտեմբերի 1-ի հետ։ Հիմա ես հարց եմ տալու, այդ ինչպես ստացվեց, որ այդ ահաբեկչական խումբի ղեկավարը, որը 1 տարի առաջ արդեն հայտնվել էր Քեսաբում եւ 1 տարի հեռու ինտերնետով, YouTube-ով դրել էր իր զենք ու զրահը, մեր գախնի ծառայությունները չգիտեին, որ այս անձնավորությունը ով է, ինչպես եկավ Հայաստան, ինչպես ստեղծեց իր ահաբեկչական խումբը, եւ պիտի հայտնաբերվեր հենց հարակվեից նախորիակին։ Ուրեմն այդ ամբողջ օպերացիան, որ ուղղված էր ընդդիմության դեմ, զախողվեց նաեւ այն պատճառով, որ իրավիճակը փոխվեց։ Իրավիճակը փոխվեց, ես ուզում եմ ձեզ հիշեցնել, այն ինչ որ տեղի ունեցավ
ռուսական ինքնաթիռի հետ, դրա հաջորդ օրը հայտարարություն եղավ այդ ահաբեկչական խմբի մասին։ Ուրեմն այս ամեն ինչը իսկապես սկսվել է հանրակրվեից առաջ, եւ այն ինչ որ պիտի լիներ չեղավ բարեբախտաբար Հայաստանում, եւ հյուսիսում, Ռուսաստանում եւ արևմուտքում իրավիճակը փոխվեց։ Այդ հենց այդ իրավիճակը փոփոխությունն էր, որ հանգեցրեց նրան, որ Հայաստանում նոր իրավիճակ է ստեղծվել։ Եվ ընդդիմության նոր կոնֆիգուրացիան, որ առաջանում է Հայաստանում, դա ամրագրելու է այն ապալեգիտիմացում ռեժիմի, որը հիմա ընթացքի մեջ է։ Այսինքն մեր ներքին քաղաքական այդ զարգացումների վրա այդ արտաքին ազդեցությունը վճռորոշ է, թե մենք պիտի մտածենք նաև մեր անելիքների մասին, կոնկրետ ես այս դեպքում նկատի ունեմ ընդդիմության կամ ոչի ճակատի անելիքների մասին։ Չէ՞ որ մի կողմից սովորական հանրային ընկալման մեջ այսպես դաջված է արդեն, որ մենք մի կողմից ունենք համակարգ, լավ կազմակերպված, ինչքան էլ ուզում է ընդդիմությունն ասի թույլ, խուճապի մեջ եւ այլն, լավ կազմակերպված, հղկված, համախմբված, բավարար ռեսուրսներով մի համակարգ։ Մյուս կողմից մենք ունենք ընդամենը մյուս կողմ, ոչ բավարար պատրաստվածությամբ, ոչ բավարար կազմակերպվածությամբ, ոչ բավարար համախմբվածությամբ, ոչ բավարար ռեսուրսներով եւ ոչ բավարար ռեալ ճանապարհային քարտեզով ու ծրագրով։ Այս պարագայում դրսի այդ ազդեցությունները, Իրանի հետ համաձայնությունը եւ այլն եւ այլն, ինչ պիտի անեն, եթե մենք ունենք այսպես ոչ համարժեք կողմեր։ Ուրեմն դուք ճիշտ եք, ոչ համարժեք կողմեր կան, որտեղ Հայաստանում ոչ թե ժողովրդավարական համակարգ է գործում, այլ ավտորիտար բռնակալություն։ Ունենք այն, ինչ ունենք, անունից ուզում ենք դնենք։ Չէ, անուն, որպեսզի ճիշտ դնենք, որպեսզի հասկանանք, ինչպես պետք է պայքարել դրա դեմ։ Երբ որ դուք ունեք, խոսքը դրամ ասում եմ։ Այո, սովետական միությունն էլ էր ավտորիտար համակարգ, ճիշտ է։ Լավ։ Բայց միջազգային իրավիճակը փոխվեց եւ սկսեցին փոփոխություններ, եւ անհավասար անգամ պայմաններում փոփոխություններ սկսվեցին երկրում, ճիշտ է։ Ուրեմն ավտորիտար համակարգը, այո, միշտ էլ ինքը բռնաճնշումների, բռնությունների միջոցով, մոնոպոլիզացման տնտեսական լծակների օգտագործումը միշտ ասիմետրիկ պայքարի միջոցներով պետք է պայքարել։ Այսինքն խոսել են մասին, որ երբևիցե ընդդիմությունը ավտորիտար համակարգում կունենա նույն լծակները, նույն ֆինանսները, նույն կազմակերպվածությունը, ինչ որ ավտորիտար համակարգը, դա ուղղակի, այսպես ասած, անկամտություն է։ Այդպես երբեք չի լինի։ Դրանից չի բխում, որ ասիմետրիկ պայքարի ձևերը չեն կարող լինել։ Ասիմետրիկ պայքարը սկսում է աշխատել այն ժամանակ, երբ որ միջազգային իրավիճակը փոխվում է։ Մեր պարագայում մենք ունենք նոր միջազգային իրավիճակ Հայաստանի շուրջը եւ գնալով խորացող փոթորիկ եւ կրակ։ Այդ պայմաններում բնականաբար ներսից պետք է լինի փոփոխությունը, դուք ճիշտ եք ասում, առանց ներսի փոփոխության միջազգային գործոնները չեն կարող որից է բան փոխել, բայց նաեւ միջազգային գործոնները շատ կարեւոր համատեքստ են փոփոխությունների համար։ Այնպես որ այստեղ վճռականությունը, գիտակից քաղաքացիների կորիզի գոյությունը Հայաստանում շատ կարևոր հանգամանք է փոփոխությունների համար, արմատական փոփոխությունների համար Հայաստանում։ Համաձայն եմ, բայց նաև կոնկրետ ծրագիրն է կարևոր, որը չենք տեսնում կարծեք թե։ Օրինակ, այս վերջին տարիների ընտրական գործընթացներում, ասենք 2003 թվական, ասում էին Պապի մի բան գիտի, հետո պարզվեց, որ իմացածը այն էր, որ պիտի հավաքվենք, պայքարենք, մինչև բուրգը ճաքեր տա։ Բուրգը հենց սկսեց մի փոքր ճակին նշույլ տալ, տեսանք թե ինչ եղավ։ Դրանից հետո, հա, ինչ եղավ, պարտվեց ընդդիմությունը։ Ընդդիմությունը պարտվեց։ Այսինքն դուք գտնում եք, որ 2015 թվականին, ասենք ԲՀԿ-ի հետ կապված այդ ամբողջ պատմությունը, ես դա չեմ ասում, ես ԲՀԿ-ին չէի հասել, նոր եմ գալիս ԲՀԿ-ին։ Ես նկատի ունեի Լևոն Տեր-Պետրոսյանին առաջադրվելու ժամանակ։ Ես ՀԱԿ-ի համար հիմա չեմ պատասխանելու, ես կարող եմ պատասխանել մեր համար, դու կարող ես ՀԱԿ-ի ներկայացուցիչ հրավիրել, իրենք ձեզ կպատասխանեն։ Ես ընդհանրապես ընդհանրացնում եմ, ես պատրաստ եմ պատասխանել մեր գործողությունների համար, թե մենք ինչպես ենք տեսնում ճանապարհային քարտեզը մեր գործողությունների։ Մենք տեսնում ենք հետևյալը։ Հարցը դա է, որովհետև մինչ այս այդ ճանապարհային քարտեզները կամ գոյություն չէին ունեցել, կամ եթե կարելի է դա ճանապարհային քարտեզ համարել, 1-2 ճանապարհային քարտեզ, որոնք արդյունքում արդյունավետ չգտնվեցին եւ չկարողացան հաղթարել։ Հիմա արդեն գալիս եմ այդ հարցին, թե ի վերջո այսքան ճանապարհ անցնելով, լինելով քաղաքական գործընթացների մեջ, էլի վերադառնում եմ առաջի հարցին. Որն է ճանապարհային քարտեզը, որ պիտի կամ քարոշության ընթացքում, կամ հանրակրվեի օրը, կամ հանրակրվեից հետո, կամ այդ երեք փուլերը միասին ստեղծել են մեխանիզմները, որ իմանալով հանդերձ թե մենք ինչ ունենք, ինչպիսի
ուժեր ունենք, ինչպիսի ուժերի հարաբերակցություն ունենք, ինչպիսի կողմեր ունենք, կարողանալ արդյունավետություն ապահովել ի վերջո հաղթանակի բերել։ Ուրեմն տեսեք, բռնակալության օրոք, անգամ սովետական միության բռնակալության օրոք, այդ 70 տարիների ընթացքում Ղարաբաղի հարցը անթեղված ձևով պարբերաբար բարձրացվում էր, չէր ստացվում, ուժերը չէին հերիքում լուծելու, չէ՞։ Բայց բարձրացողներ կային, ազնիվ մարդիկ կային, որոնք պահում էին այդ կրակը անթեղված վիճակում։ Եվ երբ որ եկավ հնարավորությունների պահը, օբյեկտիվ, այդ կրակը դարձավ հրդե և լուծում ստացավ։ Ուրեմն մենք գործ ունենք բռնակալական համակարգի, ոչ թե ժողովրդավարական համակարգի, այստեղ ֆասադ կա ժողովրդավարական, ընդամենը դեկորացիա։ Եվ բնականաբար այն քաղաքացիները, որոնք հասկանում են, որ հիմա շատ կարևոր մի հատ պատմական փուլ է սկսվում տարածաշրջանում և Հայաստանը պիտի պատրաստ լինի այդ մարտահրավերներին, որոնք մեր շուրջը կատարվում են։ Այդ մեծ փոփոխությունների համար իհարկե նոր հնարավորություններ, նոր ռիսկեր են հայտնվել։ Ուրեմն մեր ժողովուրդը ինքնակազմակերպվելու լուրջ խնդիր ունի։ Ես համաձայն եմ, որ դոզան միգուցե շատ էր առաջի այսպես կազմակերպական աշխատանքները, որոնք որ մոբիլիզացիոն աշխատանքները, որոնք պետք է արվեր առաջի օրերին, միգուցե դոզան շատ էր, բայց այն ինքնակազմակերպումը, որը այս ամիսների ընթացքում հնարավոր եղավ անել, ես նոր Հայաստանի աշխատանքը նկատին եմ, թույլ տվեց բավականին ազդել եւ հարակվեի արդյունքների վրա եւ ապա լեգիտիմացման վրա, եւ հիմա խնդիրը, դուք որ ճանապարհային քարտեզից եք արցնում, հետեւյալն է. Մինչև մյուս տարվա կեսերը, քանի գործում է նոր սահմանադրությունը, քանի գործում է հին սահմանադրությունը, անհրաժեշտ է պահանջել արտահերտ նախագահական եւ քաղաքական ընտրություններ։ Սա լինելու է առաջիկա ամիսների պահանջը, եւ դրան պետք է հասնենք, քանի որ այն սոցիալական ցնցումները, տնտեսական, ֆինանսական ցնցումները, որոնք սպասում են Հայաստանում, այն աշխարհակաղակական փոթորիկը, որը մեր շուրջն է, ստիպում է, որ մենք մեր ժողովուրդը այդ հրդեհի պայմաններում ակտիվանա եւ ինքնակազմակերպի։ Մենք չենք կարող սպասել էվոլյուցիոն մանր զարգացումների, երբ որ մեր չորս կողմը հրդեհ է։ Ուրեմն այս վիճակը պահանջում է, որ բոլոր այն քաղաքացիները, բոլոր այն քաղաքական խմբերն ու կուսակցությունները, որոնք գիտակցում են, որ վիճակը այլ է, արմատական փոփոխություններ սկսել Հայաստանում։ Իսկ արմատական փոփոխությունները կարող են սկսվել, եթե ժողովրդի վստահությունը բայելող կառավարություն ծնվի Հայաստանում։ Եթե այդ յուրային կառավարությունը չծնվի, այս կառավարությունը, որ այսօր կա, այս իշխանությունը, ինքը Հայաստանը արյունակամ է անում ուղղակի։ Մի պահել ընդհատեմ Կովազդով եւ կշարունակենք Կովազդ։ Շարունակենք, պարոն Չուկասյան, այն ինչ դուք ասում եք, գրեթե բոլորին հայտնի է։ Հա, թե ինչու ենք մենք վատ ապրում, թե այս կառավարությունը ինչքան վատ է կառավարում, եւ այլն, այդ քննադատականները բոլորից իսկ սկզբում են խոսեցինք, բոլորին հայտնի է։ Մարդիկ ակնկալում են ոչ թե տեսական մոտեցումներ, թե միջազգային իրավիճակը ինչպես կփոխվի եւ այս կառավարությունը եթե մնա ինչ կլինի, դրա համար ուրեմն պիտի փոխվի, այլ ռեալ ծրագիր ու քայլեր, որոնք վստահություն կներշնչեն գալ հրապարակ եւ մոբիլիզացվել։ Հակառակ պարագայում անընդհատ այդ պիտի ավելի նվազի մարդկանց ակտիվությունը։ Նույնը Ղարաբաղի նվազի։ Դե փորձը ցույց է տալիս, տարապանքս փորձ ունի։ Չէ, ասենք սովետական միությունը 70 տարի տևեց, ժողովուրդը ձեր ասելով պիտի լրիվ հուսահատ լիներ, բայց հետո ժողովրդի մեջ առաջացած սովետական միության պարագայում երկիրը ժողովրդագրական աղետ ու տնտեսական այդպիսի բան վիճակի մեջ չէր։ Ղարաբաղի օրինակը բերեցի, Ղարաբաղի դերը մոռացել եք, թե տնտեսությունը ինչ ցանը վիճակում հայտնվեց սովետական միության նավթի գների պատճառով։ Սովորական քաղաքացին ավելի լավ նորմալ հա կայուն ապրում է։ Բոլորը հիշում են, թե ինչ հերթեր նորից առաջացան, այսինքն տնտեսական աղետը մոտեցել էր սովետական միությանը, եթե չլիներ այդ տնտեսական դժվարությունները, սովետական միությունը կշարունակեր գոյություն ունենալ։ Կան օբյեկտիվ պայմաններ, որոնք ստիպում են փոփոխություններ լինի։ Այսօր Հայաստանը այդ օբյեկտիվ պայմանների առջև է կանգնած։ Այս արհեստական վիճակը, որը ստեղծված է, սա արհեստական վիճակ։ Բոլորս հասկանում ենք, հանրակրվեի հետ կապված երկրի պահուսները օգտագործվում էին ամբողջ տարվա ընթացքում, որպեսզի պահեն կայուն դրամ-դոլար հարաբերությունը։ Բայց նավթի գների անկումը, մեր հիմնական եկամուտները, որը գալիս են տրանսֆերներով Ռուսաստանից, դրանց պակասել, առևտրի պակասում, այս ամեն ինչը տնտեսական աղետի է հանգեցնելու։ Մենք չենք կարող ասել, որ օբյեկտիվ պայմաններ չկան։ Իսկապես կան։ Ուրախակի պահը շատ կարևոր էր օգտագործել, որպեսզի նոր քաղաքական հարթակ առաջանա Հայաստանում։ Եվ դա պիտի լինի մի պահանջով, արտահերտ նախագահական և խորհրդանական ընտրություններ, որովհետև իրավիճակը արտակարգ է դառնում Հայաստանում։
գիտեք, ես էլի այդ տպավորությունում արտահայտ ընտրությունների պահանջներ էլի ենք լսել չի եղել։ Ծամնադրական դատարան դիմել էլի ենք դիմել։ Հա 70 տարի լսել ենք Ղարաբաղը պետք է վերադարձնենք, չի ստացվել, հետո ստացվել է, չէ՞։ Ահա, բայց հիմա ընդամենը 20 տարի չի ստացվել, չի ստացվել փոխել այս մակաբույծ ռեժիմին, որը առաջացել է ճահիճում, որպես կույրաղիկ Հայաստանը հարավային Կովկասի, հիմա Հայաստանի համար նոր օբյեկտիվ հնարավորություններ են բացակել։ Դուք համաձայն չեք, որ Հայաստանի շուրջ ստեղծվել է նոր իրավիճակ։ Ես պարզապես մտածում եմ, որ նոր իրավիճակ, համաձայն եմ, ես պարզապես մտածում եմ, որ միշտ կարելի է ինչ-որ դատողություններ ներկայացնել, որ այսքան ժամանակ չեղել, հետո կլինի եւ այլն, բայց հետո փրկելու էլ որևէ բան չմնա, որովհետեւ արդեն բավարար ես ճիշտ ասած ինքս զուզեի ձեզ հարց տալ, դրա այլընտրանքը ո՞րն է պայքարի, պայքարից հրաժարվելն է։ Չէ, հրաժարվել է, չէ, պարզապես ընդունելն է այն շվայցային, ուրեմն ազգային ժողովը, որը մենք ունենք, ո՞րն է, այսինքն ո՞րն է այլընտրանքը։ Այլընտրանքը եւ նոր Հայաստանը որոշակի ձևով ենք պատկերացնում պայքարը։ Ես չեմ ասում, որ մենք ճիշտ ենք, մարգարեներ ենք, մենք էլ ենք սխալներ արել եւ միգուցե էլի կանենք, բայց ես ուզում եմ հասկանալ, բացի ակտիվ լինելուց, բացի պահանջելուց այս կեղծիքի բացահայտումը, ուրիշ որևիցե ազնիվ դիրքորոշում կարող է լինել, արդյոք մեր այլընտրանքը տերզոր գնալը չի։ Արդյոք եթե մենք ասում ենք, որ պետք է այո գնալ Մուսալեր բարձրանալ, դրա այլընտրանքը ընդամենը տերզոր գնալը չի։ Իհարկե ռիսկեր կան, երբ որ մենք բարձրանում ենք, իհարկե երբ որ դրոշ ենք բարձրացնում, ռիսկեր կան, սխալվելու ռիսկեր կան եւ այլ, բայց արժանապատիվ գոնե կեցվածքի, չէ՞, համաձայն եք։ Ազնիվ, ակտիվ կեցվածքի այլընտրանքը կամ միգուցե սա անհրաժեշտ է, բայց ոչ բավարար, հարցրեցիք որն է դրա այլընտրանքը, հստակ կոնկրետ ծրագիր քայլերի ճանապարհը։ Ուրեմն, երբ որ հրդեհ է չորս կողմը, այդ ժամանակ մտածում ես բոլոր հնարավոր միջոցներով այդ հրդեհը կանգնեցնել։ Եթե մենք ունենանք հանգիստ պայմաններ, ես ձերդ համաձայն եմ, կարելի է պլանավորվել 20 տարվա ծրագիր, բայց մեր համար այսօր մենք չունենք այդ 20 տարիները։ Մեր, այսպես ասած, ժամանակը, որը մեզ հիմա տրված է, որպեսզի Հայաստանում փոփոխություններ լինեն, շատ կարճ է։ Այդ ընթացքում բոլոր են ակտիվ մտահոգ քաղաքացիները, որոնք իսկապես ճակատագրով մտահոգ են հայրենիքի, ոչ թե իրենց անձնական ընտանիքների, ոչ թե իրենց շրջապատի, այլ իսկապես հայրենիք ունենալու։ Իրենք բնականաբար պիտի մտածեն, ինչ անեն այս վիճակից դուրս գալու։ Ես նորից եմ կրկնում, չի նշանակում, որ նոր Հայաստանը գիտի, բայց նոր Հայաստանը ասում է, որ ժամանակն է, որպեսզի այդ հարթակը առաջանա։ Այն բոլոր մտահոգ մարդիկ, որոնք մտահոգ են, պիտի միավորվեն միասին, խելքի տան, թե այս վիճակից ինչպես կարելի է դուրս գալ։ Եվ ակնհայտ չարիքը, որը կա, ստակ է, դա հանրապետական կուսակցության կոչված մաֆիան է, բանդան է, որը Հայաստանը վերցրել է, այսպես կեղեքելով, զավթելով իշխանությունը, հիմա էլ հերթական ընտրակեղծարարությունը անելով։ Սա բոլորի համար հստակ է։ Սա հայտարարություն է, թե պետք է բոլոր ակտիվ մարդիկ հավաքվեն եւ խելքի տան, թե ինչ են անում։ Երբեք չի լինում այդպես, որ ասենք բոլոր ակտիվ մարդիկ հավաքվեն։ Ես ասում եմ բոլոր մտահոգ մարդիկ, բոլոր մտահոգ մարդիկ հավաքվեցին այդպես, որ պիտի մասնակցություն ունենա։ Իհարկե այդ ուժը պիտի կազմի այդ ճանապարհային քարտեզը եւ ներկայացնի բոլոր մտահոգ մարդկանց։ Հիմա դուք կարող է համաձայն չլինեք մեր ասած ճանապարհային քարտեզին։ Մեր ասածը հետեւյալն է։ Մենք ունենք մի քանի ամիս Հայաստանում պահանջելու համար արտահերտ ընտրություններ ըստ հին սահմանադրության։ Այս հնարավորությունը դեռևս գոյություն ունի։ Միգուցե դա էլ չօգնի, բայց պետք է օգտագործել այդ հնարավորությունը քաղաքական խաղաղ ճանապարհով փոփոխությունները իրականացնել, որովհետև հակառակը դրա այլընտրանքը սոցիալական պայքյունն է, որտեվ եթե փակվում են բոլոր քաղաքական ճանապարհները փոփոխության, ուրեմն դրանից հետո պայքյուններն են սկսվում, որտեվ ծուխը ծուխ բացթողելով չի, պետք է արմատական փոփոխությունների արջև է կանգնած Հայաստանը եւ տարածաշրջանը։ Եթե մենք սա գիտակցում ենք, եւ ես ասում եմ բոլոր այն մարդիկ, ովքեր գիտակցում են, իրենք խելքի տալու խնդիր ունեն, այստեղ որևիցե կուսակցական դրոշի մասին չի խոսքը։ Հասկանալի։ Այստեղ ընդամենը նոր շարժում սկսելու մասին է։ Այն բոլոր մոտեցումներից, որ դուք ասում եք, ինձ ավելի այսպես հերանկարային թված այն հայտարարությունը, թե նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատը պայքարի բովանդակային հատվածը հանձնում է երիտասարդությանը։ Ճիշտ ասած, ես այդտեղ եմ տեսնում, որ միգուցե երիտասարդության մոտ կծնվեն նոր գաղափարներ, պայքարի նոր ձևեր, նոր միջոցներ, իհարկե օրինականության սահմաններում, բայց ավելի արդյունավետ, եւ ոչ թե գնանք քվեարկենք, ժողովուրդ արեք դժգոհենք, հետո
գնացեք տուն, մենք շարունակենք եւ այլն։ Չէ, բայց ես նորից եմ ասում, այստեղ կա շահգամ, որը պետք է հանվի, եւ այդ շահգամը հանելուց տարբեր տարիքային խմբեր են մասնակցում։ Այդտեղ չեք կարող ասել, որ միայն երիտասարդների վրա է կամ մենակ ավակների։ Թարմ շունչ որպես իհարկե պետք է թարմ շունչ լինի, իհարկե երիտասարդության պակաս կա, իհարկե Բաղրամյանի հետ շարժման հետ կապված հիասթափություններ կային երիտասարդական, բայց դա չի նշանակում, որ երիտասարդությունը անելիք չունի, իհարկե ունի։ Այստեղ բոլորը անելիք ունեն, բոլոր տարիքային խմբերը անելիք ունեն, եւ ես ձեր հետ համաձայնեմ, երիտասարդությունը առավել քան անելիքներ ունի։ Այնպես որ այստեղ շահգամ անելուց բոլորը միասին մի խնդիր ունեն փոսից անել Հայաստանը։ Սպառվեց մեր ժամանակը, շնորհակալ եմ զրույցի համար։ Այսքանը սա երկրի հարցի ծրագիրներ, ես այսօր զրուցում էի Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատի քաղաքական խորհրդի անդամ Կարեգին Չուկազյանի հետ։ Ամենացակ։